Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Մենք տեսնում ենք, որ Տեր Հիսուս Քրիստոսը, որ եկել էր ամբողջ աշխարհի փրկության համար, իր երկրավոր կյանքում առանձնացրեց որոշ մարդկանց, 12 հոգու առանձնացրեց, առաքյալներ կոչեց, 70 հոգի առանձնացրեց, աշակերտներ կոչեց, այդ 12-ից 3 հոգուն առանձնացրեց, և այսպես տեսնում ենք, որ մի հետաքրքիր ընթացք ենք տեսնում Հիսուսի կյանքում, Հիսուսը եղած մարդկանցից առանձնացնում էր որոշ մարդկանց։ Եվ այս բանը հիշելով կարդանք Հովհաննեսի ավետարանի 12-րդ գլխի 32-րդ տունը և 16-ի 7-ը։ Հովհաննեսի ավետարան 16-ի 7, «Սակայն ճշմարտություն եմ ասում ձեզ, ձեր օգտին է, որ ես գնամ, որովհետև եթե չգնամ, մխիթարիչը չի գա ձեզ, իսկ եթե գնամ, ես նրան ձեզ պիտի ուղարկեմ»։ Տեսեք, Հիսուսը խոսում է առանձնացման մասին, բաժանման մասին, ասում է, «Ձեզ լավ է, որ բաժանվեմ հիմա ձեզանից»։ Կարծես թե պետք է, որ լավ չլիներ, և աշակերտները տրտմած էին, դրա համար Հիսուսը ասեց, լավ է ձեզ, որ բաժանվեմ։ Այն ինչ-որ մարդկանց աչքին շատ հաճախ վատ է երևում, Աստծո կողմից արվում է մարդկանց բարության համար։ Ահա տեսնում ենք, որ Հիսուսը բաժանվեց, բայց ասեց, ձեզ համար լավ է լինելու, որովհետև եթե ես չգնամ, Սուրբ Հոգին չի գա, իսկ Սուրբ Հոգին, որ գար, ամբողջ հավատացյալներին այդ ժամանակվա և դրանից հետո պետք է միավորեր մեկ եկեղեցու մեջ։ Տեսեք ինչ ասում 12-րդ գլխի 32 տան մեջ Տեր Հիսուսը. Եվ ես, երբ որ երկրից բարձրացվեմ, բոլոր մարդկանց դեպի ինձ պիտի ձգեմ։ Ես, որ երկրից բարձրացվեմ, բոլոր մարդկանց դեպի ինձ պիտի ձգեմ։ Այսինքն մենք տեսնում ենք այստեղ մի հետաքրքիր առանձնահատկություն Աստծո բաժանումների հետ կապված։ Աստված բաժանում է, Աստված առանձնացնում է, որպեսզի ավելի մեծ միավորումներ առաջացնի։ Քրիստոսը բաժանվում է առաքյալներից, որ հավիտյան մինչև աշխարհի վերջը իրանց հետ լինի, մեզ հետ լինի։ Հիսուս ասում է, ես երկինք եմ բարձանում, որ ձեզ բոլորիդ քաշեմ միաս դեպի երկինք։ Հիսուսը առանձնացնում էր, Աստված առանձնացնում էր, որպիսի միավորի այդ առանձնացման, բաժանման միջոցով։ Սակայն այստեղ տեսնում ենք, որ մարդիկ սրա ճիշտ հակառակն են հասկանում, երբ որ կարդում են ավետարանի խոսքերը, որ ասում է, ձեզ առանձնացեք, այդ խոտոր ազգից կիսեք, հեսա կարդանք այդ հատվածները, մարդիկ հասկանում են ճիշտ դրա հակառակը։ Քրիստոսը առանձնացնում էր, Աստված առանձնացնում էր, որպեսզի ամբողջ աշխարհի փրկության համար լինի, մարդիկ առանձնանում են քրիստոնյաների մասն ախոսքը տվյալ դեպքում, քրիստոնյաները առանձնանում են, որպեսզի բոլորից առանձին մի հատ այսպես խումբ դառնան, առանց աշխարհի վրա ուրեմն ազդեցություն ունենալու, պոկվում են աշխարից, հեռանում են։ Սա մի ցավալի ողբերգական ֆենոմեն ոնց է այրեն, արդեն դու թարգմանում ես, առեղծված, մի այսպես ողբերգական առեղծված է, որ կատարվում է մեզ հետ, և այսօր ես կուզենայի, որ բոլորս միասին այս առեղծվածի մասին, այս ցավալի առեղծվածի մասին խորենք և տեսնենք, արդյոք մենք ճիշտ ենք միավորվում և արդյոք մենք ճիշտ ենք առանձնանում։ Սուրբ Եվագրը
որ անապատական հայրերից էր, ինքը վանականների համար մի այսպիսի բանաձև էր ասում, ասում էր, ով է վանականը, վանականը այն մարդն է, որ առանձնանում է բոլորից, որպեսզի միավորվի բոլորի հետ, մոտավորապես ես կարող բառերը տենց լավ չեմ հիշում, բայց իմաստը դա էր, այսինքն եթե ավելի հասկանալի լեզվով, այսօրվա մեր լեզվով ասենք, սա է սա նշանակում, վանականը բանջարվում է աշխարից, աշխարային միջավայրից, որպեսզի միանա Հիսուսին և Հիսուսի միջոցով միանա ամբողջ աշխարին, այսինքն Հիսուսի միջոցով միանա. Եվ մենք որպես քրիստոնյաներ, ոչ որպես վանականներ, ես նույն բանաձևով պետք է առանձնանանք աշխարից, պետք է առանձնանանք մեղքի միջավայրից. Առանձնանում ենք, որպեսզի միավորվենք Հիսուսին և Հիսուսի միջոցով մեր միավորումը լինի ամբողջ աշխարի հետ, Հիսուսի միջոցով լինի մեր միավորումը մեր ընտանիքում, մեր շրջապատում և բոլոր մակարդակի հարաբերություններում։ Այսպիսի բաժանում է ասում Տեր Աստվածը, ոչ թե որ բաժանվենք և բոլորից կտրվենք, ուրեմն սա սխալ հասկացողություն է բաժանման, Աստված չի բաժանում բաժանելու համար, Աստված բաժանում է, որպեսզի մարդիկ միավորվեն, իրա այդ բաժանվածների միջոցով միավորվեն և մեկ ընտանիք դառնան, Քրիստոսի ընտանիքը դառնան, որովհետև Հիսուսը եկավ, որպեսզի բոլորին փրկի, և այս ծրագիրը միշտ եղել է Աստծո, ամբողջ Աստվածաշնչում և եկեղեցու պատմության մեջ, որ կարդում ենք, ահա Աստծո սուրբ մարդիկ ճիշտ այսպես են հասկացել առանձնացումը, ոչ թե ինքնանպատակ, ոչ թե առանձնանալ, որպեսի բաժանվեն մարդկանցից, այլ որպեսի Քրիստոսի հետ միանան և Քրիստոսի միջոցով բոլոր մարդկանց հետ, այսինքն բոլոր մարդկանց փրկության պատճառ դառնան։ Հիմա կարդանք 2-3 այսպես օրինակներ, որպեսի տեսնեք, որ այսպես է եղել Աստծո ծրագիրը միշտ։ Կարդանք ծննդոց գրքի 22-րդ գլխի 17-18 տները, Աբրահամի պատմությունը։ Տեր Աստվածը Աբրահամին բաժանել էր, առանձնացրել էր իր հայրենիքից, իր երկրից և ինչ ասում, առանձնացրեց նաև, ասեց Իսահակին սպանիր, իր միակ որդուց, և վերջում ինչ ասում, երբ որ Աբրահամը ամեն բան զոհեց իր սրտի մեջ և իրականում, ու քեզ օրհնելով կօրհնեմ, և քո սերունդը երկնքի աստղերի և ծովեզրում եղած ավազի պես բազմացնելով կբազմացնեմ, և քո սերունդը կժառանգի թշնամիների դուռը։ Եվ ուշադիր լսեք ինչ ասում, ես առանձնացման պատճառը Աբրահամ ինչ է, և երկրի բոլոր ազգերը քո սերնդով կօրհնվեն, որովհետև իմ ձայնին հնազանդվեցիր։ Ուրեմն Աբրահամին առանձնացնում էր Տեր Աստվածը ապագա այդ մեծ ծրագրի համար, որպեսզի իր սերունդը Աբրահամի սերնդով աշխարի բոլոր ազգերին օրհնի, միավորի մեկ, ուրեմն քրիստոնեական մեծ ընտանիքի մեջ, բայց ուրեմն նախորոք պետք էր առանձնանալ։ Ուրեմն եթե մենք առանձնանում ենք ինչ-որ բաներից, որ մեզ խանգարում է միանալ Քրիստոսին, մոտենալ Քրիստոսին, շատ ճիշտ ենք անում, բայց մենք պետք է հասկանանք այդ առանձնացման նպատակը, դա ինքնանպատակ չի, չենք առանձնանում, որ առանձնանանք, առանձնանում ենք, որ միանանք Քրիստոսին և Քրիստոսի միջոցով ամբողջ աշխարի համար, այդ աշխարը չգիտեմ 3 հոգի կլինի, թե 3 միլիոն հոգի, այդ ամբողջ աշխարի համար օրհնություն լինենք և Քրիստոսի ավետարանի լույսը և աղը լինենք, ահա այսպես է առանձնացնում Տեր Աստվածը Աբրահամին, մի հատ էլ եմ կարդում, որ ավելի տպավորվի, բոլոր երկրի բոլոր ազգերը քո սերնդով պիտի օրհնվեն, որովհետև իմ ձայնին հնազանդվեցիր, հնազանդվեց և առանձնացավ Աբրահամը, և որպեսի տեսնենք, որ այդ ծրագիրը միշտ նույնն է, Եսայի մարգարեությունից մեկ տունել կկարդանք, որտեղ Աբրահամի սերունդները հետագայում դարձան Իսրայել ժողովուրդը, և Աբրահամի սերունդը Հիսուս Քրիստոսն էր, Իսրայելի ուրեմն սպասված Մեսիան, որ ամբողջ աշխարհի համար եղավ, և ահա Եսայի մարգարեն ասում է այսպիսի մի բան, 49 գլուխն է Եսայի մարգարեության 6-րդ տունը,
Եվ ասում է Հակոբի ցեղերը հաստատելու եւ Իսրայելի պահպանվածներին վերականգնելու համար իմ ծառան լինելը փոքր բան է քեզ համար։ Քեզ նաեւ հեթանոսներին իբրև լույս եմ տալու, որպես իմ փրկությունը լինես մինչև երկրի ծայրերը։ Իսրայելը, որ առանձնացել էր ամբողջ աշխարհից, Աստված առանձնացրել էր, չէ՞, ասել հեթանոսները իրար հետ հաշտուտեք, խնամություն չանեք, մի խոսքով հիշում եք այդ օրենքները, որ տվել էր շաբաթը կպայ։ Իսրայելին առանձնացրել էր ամբողջ աշխարհից, հատուկ մի հատ Աստծո ժողովուրդ էր սարքել։ Ինչի համար? Որպեսզի լույս լիներ հեթանոսներին, որպեսզի ամբողջ աշխարհին այդ թթխմորը Աստծո օրենքի մեջ մեծացած ժողովուրդը, Աստծո սրբերի այս ժողովուրդը թթխմոր լիներ ամբողջ աշխարհի համար, ոչ թե Աստված առանձնացրել, որ մնացածը կործանվի, Իսրայելը փրկվի։ Սա, բայց տեսնում եք, որ Իսրայելը այսպես էր հասկանում, շատ ցավալի ողբերգություն ա սա։ Իսրայելը հասկացել էր, որ ինքը պետք է առանձնանա, ոչ մեկի հետ չշփվի, Հիսուսը որ շփվում էր սամարացի կնոջ հետ կամ ինչ-որ հեթանոսի, նա հեթանոսների հետ ա շփվում, այսինքն, այսքան կործրել էին իրանց բանը, նպատակը, այն ինչ որ Աստված իրանց առանձնացրել էր, առանձնանալը դարձրել էին ինքնա նպատակ, չէին հասկանում, չգիտես ինչու, չնայած մարգարեություններ ունեին, խոստումներն ունեին, չէին հասկանում, չգիտես ինչու, որ պետքա առանձնանա, որպեսզի ամբողջ աշխարհը միավորվի իրանց այդ միջոցով։ Նաև Իսրայելին քննադատեցինք բրցանք, հիմա եկեք անցնենք, տեսնենք մենք ինչ ենք անում։ Գործ կարգելոց երկրորդ գլխի 37-ից 41 տները կարդանք։ Եվ երբ լսեցին, իրենց սրտում զղջացին, և Պետրոսին և մյուս առաքյալներին ասեցին, մարդիկ եղբայրներ, ինչ անենք։ Եվ Պետրոսը ասաց նրանց, ապաշխարեցեք, և ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար, և դուք պիտի ստանաք Սուրբ Հոգու պարգևը, որովհետև խոստումը ձեզ է ուղված, և ձեր որդիներին, և բոլորին, որ հեռուներից են, որոնց մեր Տեր Աստվածը պիտի կանչի։ Եվ շատ ուրիշ խոսքերով վկայություն էր տալիս, հորդորում էր նրանց և ասում, ձեր անձերը այս խոտորյալ սերնդից ազատեցեք։ Եվ նրանք, որ ուրախությամբ ընդունեցին նրա խոսքը, մկրտվեցին, և այն օրը նրանց 3000 հոգի ավելացավ։ Ահա տեսնում ենք, որ Հիսուսը, երբ որ համբասում էր երկինք, առաքյալներին ասեց, գնացեք առանձին, միտեղ հավաքվեք, գնացին վերնատունը, և ասաց, սպասեք, մինչև վերից զորություն կստանաք։ 10 օր սպասեցին համբարձումից, առանձնացել էին ամբողջ աշխարհից և հրեական ազգից, առանձնացել էին մի խումբ մարդիկ, դիրամայրներ իրենց հետ, մնացած հավատացյալներն էին իրենց հետ, և 10 օր հետո Սուրբ Հոգին եկավ, և տեսնում ենք այդ Սուրբ Հոգին, որ եկավ, էլի բաժանում եղավ, լեզուներ բաժանվեց, և սկսեցին տարբեր լեզուներով ավետարանը քարոզել։ Ճիշտ էս, երբ որ հիշում ենք, անցյալ անգամ էլ խոսեցինք, Բաբելոնի աշտարակաշինության ժամանակ, էլի Աստված իջավ երկնքից և բաժանվեց լեզուները, բայց բաժանվեցին, որպեսզի մարդիկ, Աստված բաժանում էր, քանի որ մարդիկ միավորվել էին Աստծուն հակառակ մի բան անելու համար։ Ամբողջ այդ ժամանակվա ամբողջ բնակչությունը երկրագնդի հավաքվում էր, որպեսզի Աստծուն հակառակ գնա և անաստվածության ուղին էր ընտրել։ Աստված բաժանեց սրանց, որպեսզի խարխափելով գտնեն Աստծո ճանապարհը։ Եվ ահա տեսնում ենք, որ ահա ժամանակը եկել էր, որ այս բաժանումը, չնայած այն բաժանումն էլ էր դրա համար, որպեսզի Աստծուն գտնեն, ոչ թե Աստծո դեմ դուրս գան, այս բաժանումն էլ լեզուների բաժանումը, Պենտեկոստեի օրը, տեսնում ենք, մեկ նպատակ ուներ, որպեսզի առանձնանային ժողովրդից և այս առանձնությունը ծառայեր ամբողջ աշխարհի փրկության համար։ Ահա նորից կարդանք այդ հատվածը, տեսեք, երբ որ Պետրոսը մյուս առաքյալների հետ առանձնացավ, և Սուրբ Հոգու պարգևը ստացան, և սկսեցին տարբեր լեզուներով խոսալ, Պետրոսը, հիշում եք, քարոզ արեց, պատմեց, բացատրեց, ինչ ասա նշանակում, և ավետարանը քարոզեց,
Մարդիկ լսեցին, քանի որ Սուրբ Հոգով էր խոսում Պետրոսը, լսեցին եւ ասում է իրան սրտերում զղջացին եւ ասեցին Պետրոսին եւ մյուս առաքյալներին, այսինքն մյուս առաքյալներն էին քարոզում այդ իրանց լեզուներով։ Մարդիկ եղբայրներ, ինչ անենք։ Եվ Պետրոսը նրանց ասաց. Ապաշխարեցեք եւ ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար եւ դուք պիտի ստանաք Սուրբ Հոգու պարգևը։ Տեսեք Պետրոսը եւ մնացած առաքյալները եւ մնացած ժողովուրդը, որ առանձնացել էին, ստացան Սուրբ Հոգին, ստացան լեզուների պարգևները, ստացան ուրիշ շատ օծություններ եւ ինչ կատարվեց, անմիջապես 3000 հոգի այս առանձնացման պատճառով, որ առանձնացել էին, այդ առանձնացումը այնպես այդ բանից այնպես եղավ, որ այդ 3000 հոգին էլ ավելացան, եւ ինչ ասում Պետրոս առաքյալը, որովհետեւ խոստումը պետք է ապաշխարեին, Տեր Հիսուս Քրիստոսի անունով մկրտվեին, մեղքերի թողություն ստանային եւ Սուրբ Հոգու պարգևը պետք է ստանային։ Ահա այս 3000 հոգին այս բանը կատարեցին այս հերթականությամբ եւ միացան առաքյալներին։ Ասում ասա, որովհետեւ խոստումը ձերս է ուղված եւ ձեր որդիներին, տեսեք արդեն լայնանում է շրջանակը։ Ես արդեն այս 3000 հոգին են առանձնացել եւ լայնանում է։ Եվ բոլորին, որ հերուների են, որոնց մեր Տեր Հիսուս Աստվածը պիտի կանչի, անմիջապես միսիա ստացան, առաքելություն ստացան, որ իրանք պիտի փոխանցեին իրանց որդիներին եւ աշխարի բոլոր անկյուններին, որ իրանք ապրում էին, Տեր Աստվածը պիտի կանչեր իրանց միջոցով։ Եւ շատ ուրիշ խոսքերով վկայություն էր տալիս, հորդորում էր նրանց եւ ասում. «Ձեր անձերը այս խոտորյալ սերնդից ազատեցեք»։ Տեսեք, կարծես ասում է, գնացեք ավետարանը քարոզեք, չէ՞, բոլորին միավորեք, բայց մյուս կողմից ասում է, առանձնացեք այս խոտորյալ սերնդից, որովհետեւ այս երկուսը մի բան է։ Այս երկուսը մի բանի պիտի ծառայել, ամբողջ աշխարհի միավորմանը պիտի ծառայեր։ Բայց տեսնում ենք, որ շատ չանցած, շատ քիչ ժամանակ անցած, արդեն եկեղեցու մեջ այս ցավալի ողբերգությունը, այս ողբերգական ինչեր ֆենոմենը, ոնց էր այդ դրա հայերենը, չէ, առեղծված, այս արտարոց մի բան կատարվեց, արդեն կատարվում էր, Կորինթացիների 6:14-18, տեսեք ինչ ասում Սուրբ Պողոս առաքյալը Կորինթացիների եկեղեցում, որ առաջի դարի եկեղեցի էր, շատ ժամանակ չէր անցել այդ Պենտեկոստեի օրը։ Այդ չէ, նախկարդանք Ակորինթացիներին 3:1-4-ը, հետո նոր Ակորինթացիներին 3:1-4-ը։ Ես եղբայրներ, եւ ես եղբայրներ, չկարողացա ձեզ հետ որպես հոգևորների խոսել, այլ որպես մարմնավորների, որպես մանուկների հետ Քրիստոսի մեջ։ Ձեզ կաթով սնեցի եւ ոչ թե կերակրով, որովհետեւ մինչեւ հիմա չեք կարող եւ հիմա էլ դեռ չեք կարող, որովհետեւ դեռևս մարմնավոր եք, քանի դեռ ձեր մեջ նախանձ, վեճ եւ բաժանումներ կան։ Մարմնավոր չեք եւ մարդկայնորեն չեք վարվում։ Տեսեք, արդեն բաժանումներ են առաջացել այս մարդկանց մեջ, որովհետև մեկ ասում է, ես Պողոսյան եմ, մյուսը ես Ապողոսյան, մարմնավոր չեք, իսկ ով է Պողոսը, ով է Ապողոսը։ Ծառայողներ, որոնց միջոցով հավատացիք, ինչպես Տեր ամեն մեկին տվեց, ես տնկեցի, Ապողոսը ջրեց, բայց Աստված աճեցրեց։ Ես մինչև 18-րդ տունը պիտի կարդամ, բայց մինչ այստեղ մի հատ կանգ առնենք եւ այս բանը քննենք, որ ասում է, ես ձեզ որպես մանուկների հետ պիտի վարվեմ Քրիստոսի մեջ։ Այսինքն այս մարդիկ չէին հասկացել, ինչի Աստված իրանց առանձնացրել եկեղեցու մեջ։ Իրանք որպես եկեղեցի իրանք էլ էին բաժանվում իրար մեջ, մտածում էին, առանձնանում են եւ այնտեղ ասում էր մեկ ասում էր, ես Պողոսի հետեւորդ եմ, այդ անշտակում Պողոսյան էլի, մեկ ասում էր, չէ, մեկը չէ, մի քանի հոգի ասում են, ես Ապողոսի հետևորդն եմ, այն մյուսն ասում էր, ես Պետրոսի հետևորդ եմ, կարծես թե Պետրոսը, Պողոսը բաժանված էին իրարից, իրանք էլ Պետրոսի, Պողոսի անունով բաժանումներ էին մտցրել։ Սա մանկական մտածելակերպը, սա ավետարանի ծրագրերը, Աստծո նպատակները չհասկանալը։
Եվ մանուկները միշտ այսպես են, չեն հասկանում իրար, չեն հասկանում շատ հաճախ մեծերին, եւ Պողոս Առաքյալ ասում է, ստիպված եմ ձեզ հետ երեխաների պես վարվել։ Նայեք մեր ազգին, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք բավականին հին ազգ ենք, մի քանի հազար տարվա պատմությամբ, բայց նայում ենք մեր ազգին, ցավոք սրտի մեծամասնությունս կարծես մանուկներ լինենք, անդադ նույն թակարդներն ենք ընկնում, անդադ նույն սխալներն ենք գործում, չենք մեծանում։ Նույնիսկ մեր առօրեական կյանքի մեջ երեխաները ինչ են անում, ասենք որ չեն կարողանում լեզվով, բարերով իրար բացատրել, հասկացնել, կռիվ են անում, իրար մազ են քաշում, բան չէ, որ երեխա ունի, գիտի, ինչի չի երիկում իրանց բառապաշարը, միտքը, որպես իրար հետ խոսեն, բացատրվեն, կիսվեն, այսպես կամ ինչ-որ տարբեր տեսակի մանրմուններ բաների համար, խաղալիքների բանի իրար են ծեծում և այլն։ Ահա այսպես երեխաները, որ մի ընտանիքից են, մի հորից, մի մորից են, մեկ ընտանիքի զավակներ են, որպեսզի միասին լինեին, այսպես բաժանվում են տարբեր բաների համար, սա մանկամտություն է, բայց եթե այս երեխաները մեծանան և նույն ձևով վարվեն, փաստորեն մեծացել են ֆիզիկապես, բայց մտքով կամ հոգիով դեռևս մանուկներ են։ Տեսեք մեր ժողովրդին, չեն կարողանում իրար հետ խոսալ, չեն կարողանում քննարկել ոչ մի բան, կռիվ աստ միշտ, քաղաքական էս իրավիճակները, բաները շատ շատ ցավալի է, եւ մենք, քանի որ մանուկ ենք, մեզ կարողանում են այսպես կռվացնել իրար հետ, կարողանում են ճշտամություն սերմանել եւ հաջողում են ցավոք սրտի։ Մեկ էլ մանուկները ընդհանրապես խաղ են անում, չէ՞, իրանց մեծ մասը կյանքի, մանավանդ փոքր մանուկները, խաղի մեջ, խաղերի մեջ է, իրանց խաղը իրանց կյանքն է դառնում, էլի, խաղի միջոցով իրանք այսպես բաներ են սովորում, մեծանում են եւ այլն, եւ երբ որ մեծանում են, դպրոցական տարիքի են դառնում, չեն ուզում գնան դպրոց, չեն ուզում նեղություն քաշեն, ինչ որ բան սովորեն, որտեւ ուզում են խաղան, հլա ուզում են խաղան, այդ խաղը իրանց կյանքն է։ Հիմա նայեք մեր փողոցներում նստած մարդիկ, սաղորը խաղ են խաղում, նարդի, կարդ, եսի մի ինչ, այդ խաղի մեջ են, մեծերը մեկ-մեկ խաղ խաղում են հանգստանալու, բանի, հա, այդպես ներվերը թուլացնելու համար, ես չեմ ասում խաղը սխալ բան է, բայց ես նայում եմ, որ շատերը առավոտվանից իրիկուն են խաղում, շատ մեծ մարդիկ։ Իմ ընկերը պատմում է, ասում է, ախպերս Գերմանիայից եկել էր, ասում է, երկար տարիներ Գերմանիա ապրել էր, մոռացել էր Հայաստանի բանը, ասում է, մի օր քայլում էինք, ասում է, մի օր ասում է, մեքենայով գնում էինք, ասեց, այսքան մարդ խիա փողոցում կանգնած, ասում է, մայթերում, ասում է, ասի, դա ես ին պարապեմ, բան, ասում է, Գերմանիա, եթե մարդը փողոցում կանգնած է, դա Աստանով բանը, կանգառում է, ուրեմն կանգնած, ուրիշ մարդ չկա փողոցում, միշտ ինչ-որ գործի մեջ են, բանը, այո, սա մարդը դուս է գալի, փողոցում կանգնում է, բանը գործ չունի, ոչ ուզում է գնա ինքնակրթության զբաղվի, ոչ մի բան, սա մանկական ուրեմն բանը, ով գնաց, ով եկավ, ինչ լսեց, էս է մեր, բայց այս լավ, էսի սենց-սպեսպեսի շեղում էր, վերադառնանք եկեղեցում, տեսեք ինչ ասում Պողոս Առաքյալը. Ոչ տնկողն է մի բան, ոչ էլ ջրողը, այլ Աստված, որ աճեցնում է։ Տնկողն ու ջրողը նույնն են, և ամեն մեկը իր աշխատանքի չափով իր վարձքը կստանա, որովհետև մենք միասին Աստծո աշխատավորներն ենք, իսկ դուք Աստծո տնտեսությունը, Աստծո կառույցը։ Աստված, Աստծո ինձ տրված շնորհի համաձայն, որպես իմաստուն ճարտարապետ, ես հիմքը դրեցի, և ուրիշն է դրա վրա կառուցում, միայն թե թող ամեն մաս զգուշ լինի, թե ինչպես է կառուցում։ Այն, ուրեմն նորից ուզում ես հատվածը կարդամ, Ակորինթացին 3:1-4. Եվ ես, եղբայրներ, չկարողացա ձեզ հետ որպես հոգևորների խոսել, այլ որպես մարմնավորների, որպես մանուկների հետ Քրիստոսի մեջ. Ձեզ կաթով սնեցի և ոչ թե կերակրով, որովհետև մինչև հիմա չեք կարող և հիմա էլ դեռ չեք կարող, որովհետև դեռևս մարմնավոր եք, քանի դեռ ձեր մեջ նախանձ, վեճ և բաժանումներ կան, մարմնավոր չեք և մարդկայնորեն չեք վարվում, որովհետև երբ մեկն ասում է ես Պողոսյան եմ և մյուսը ես Ապողոսյան, մարմնավոր չեք, միթե մարդկայնորեն չեք վարվում, սա մարդկային բան է, բայց քրիստոնյան, որ առանձնանում է այդ մարդկությունից, պետքա որպես քրիստոնյան մտածի, ոչ թե որպես սովորական մարդ, ինչպես որ աշխարհում ընդունված է, և ասում է, որ դուք դեռ չեք մեծացել Քրիստոսի մեջ, բայց նույն Պողոս Առաքյալը, տեսեք, Երկրորդ Կորինթացիների թղթի 6-րդ գլխի 14-ից 18-ներում ինչ ասում, այստեղ, որ հանդիմանում էր իրանց բաժանումները,
Երկրորդ Կորինթացիների 6-րդ գլխում ինչ է ասում։ Անհավատների հետ անհավասարակից լծակից մի եղեք, որովհետև ինչ հաղորդակցություն ունի արդարությունը անօրենության հետ, եւ ինչ հաղորդակցություն ունի լույսը խավարի հետ, եւ ինչ միաբանություն ունի Քրիստոսը Բելիարի հետ, կամ ինչ բաժին ունի հավատացյալը անհավատի հետ, եւ ինչ համաձայնություն ունի Աստծո տաճարը գուրքերի հետ, որովհետև դուք կենթանի Աստծո տաճարն եք, ինչպես Աստված ասաց. Նրանց մեջ պիտի բնակվեմ եւ նրանց մեջ պիտի քայլեմ, եւ ես նրանց Աստվածը պիտի լինեմ, եւ նրանք իմ ժողովուրդը պիտի լինեն։ Դրա համար դուրս եկեք նրանց մեջից եւ առանձնացեք, ասում է Տերը, եւ պիղծ բանի մի դիպչեք, եւ ես պիտի ընդունեմ ձեզ, եւ Հայր պիտի լինեմ ձեզ, եւ դուք իմ որդիներն ու դուստրերը պիտի լինեք, ասում է ամենակալ Տերը։ Տեսեք, դրա համար, ինչի համար, ես նրանց մեջ պիտի բնակվեմ, ասում է, եւ նրանց մեջ պիտի քայլեմ, նրանց Աստվածը պիտի լինեմ, եւ նրանք իմ ժողովուրդը պիտի լինեմ։ Այս սրա համարը Տեր Աստվածը առանձնացնում, ասում է, դուրս եկեք հեթանոսների մեջից, դուրս եկեք մարդկանց մեջից, մի համագործակցեք սատանայի հետ, առանձնացեք, բաժանվեք, անհավատների հետ լծակից մի եղեք, արդարությունը անօրինության հետ ոչ մի կապ չունի, ասում է, լույսը խավարի հետ կապ չունի, ինչպես աշխարհի ստեղծման սկզբում Տերը լույսը խավարից զատեց, այստեղ էլ ինչ միաբանություն ունի Քրիստոսը սատանայի հետ, կամ ինչ բաժին ունի հավատացյալը անհավատի հետ, ինչ համաձայնություն ունի տաճարը կուրքերի հետ, որովհետև դուք կենթանի Աստծո տաճարն եք, այսինքն մենք առանձնանալով, այս ռանգը կատարելով, դառնում ենք Աստծո ժողովուրդ, ինչպես Աստված ասեց, նրանց մեջ պիտի բնակվեմ, եւ նրանց մեջ պիտի քայլեմ, եւ նրանց Աստվածը պիտի լինեմ, եւ նրանք իմ ժողովուրդը պիտի լինեն։ Դրա համար, այսինքն սրա համար, առանձնանալ, որպեսզի Աստծո ժողովուրդը դառնանք եւ Աստված մեր մեջ բնակվի, դրա համար դուրս եկեք նրանց միջից եւ առանձնացեք, ասում է Տերը, եւ պիղծ բանի մի դիպչեք, եւ ես պիտի ընդունեմ ձեզ, եւ Հայր պիտի լինեմ ձեզ, իսկ դուք իմ որդիներն ու դուստրերը պիտի լինեք, ասում է ամենակալ Տերը։ Մենք տեսնում ենք Աստված ուզում է, որ մենք առանձնանանք այս նպատակի համար, որպեսզի միանանք Աստծուն, Աստված գա մեր մեջ բնակվի եւ մեր միջոցով այս ավետարանը տարածվի։ Բայց ինչ էին արել մեր Կորինթոսի եղբայր քույրերը, իրար մեջ առանձնացել էին եւ իրար մեջ բաժանվել էին, մեկը Ապոստոլն էր, մեկը Պողոսյան էր, հիմա ինչ է անում այսօրվա Աստծո ժողովուրդը, նույն բանն է կատարվում, մեկը կաթոլիկ է, մեկը ուղափառ է, մեկը բողոքական է, մեկը չգիտեմ ինչ է, եւ տեսնում ենք, որ մի հետաքրքիր բան է կատարվում, միավորումներ, եկեղեցում միավորումներ կան, եւ այս մարդիկ միավորվում են ինչ-որ բանի դեմ, միավորվում են, որպեսզի մի հատ ուրիշ խմբի դեմ, ոչ թե որ Աստուն միանան եւ Աստծո ժողովուրդը դառնան, միավորվում են մեկ այլ եկեղեցու դեմ, միավորվում են, սա կուսակցական մտածողություն է, սա այս ողբերգական ֆենոմենն է, որ մարդկանց մեջ աշխատում է, սա սատանայի ուժած բաժանումներն է, եւ այս բոլոր մարդիկ առանձնանում են, որպեսզի միավորվում են, ավելի շուտ որպեսզի առանձնանան, որպեսզի բաժանվեն։ Մենք հայերս այնքան հանճար ենք, նույնիսկ կարողանում ենք առանձնանալ մեր բանը, ծննդյան վայրի բանով, մենք առանձնանում ենք որպես իջևանցիներ, որպես քյավարցիներ, որպես երևանցիները բոլորի դեմ, բոլորի երևանցիների դեմ, Ղարաբաղցիներ եւ այլն, մենք այս հանճարն ունենք, եւ ցավոք սրտի այս բանը մցնում ենք մեր մարմնավոր մտքի եւ մանկական մտքի պատճառով, մցնում ենք նաեւ եկեղեցու մեջ, եւ եկեղեցին տեսնում ենք, որ բաժանվում է, եւ տեսնում ենք, որ եկեղեցու մեջ բաժանումներ կան, բայց բոլոր այս բաժանված բաները միավորվում են Աստծո դեմ, ոնց որ Բաբելոնի միավորումը եղավ, բոլոր այդ մարդիկ իրար ոչ մի կապ չունեին, իրար այդ տենց միավորում բան չունեին, բայց միավորվեցին մեկ ծրագրով, Աստծո դեմ դուրս գալու, եւ այսօր տեսնում ենք, որ շատ այսպիսի հատվածներ միավորվում են Աստծո դեմ դուրս գալու, եւ նույնիսկ թշնամիներ են միավորվում այս մի նպատակի համար, Աստծո դեմ դուրս գալու համար։ Տեսեք, Հերովդեսը թշնամի էր Պիղատոսի հետ,
Պիլատոսը թշնամի էր Փարիսեցիների, Սադուկեցիների հետ։ Փարիսեցիները Սադուկեցիների հետ էին թշնամի։ Այս բոլորը բոլորի հետ թշնամի էին առանձին-առանձին եւ խմբերով։ Հեթանոսները Իսրայելի դեմ էին թշնամի եւ հակառակը։ Բայց ինչ են կարդում Հիսուսի հարցում, Հիսուսին դատապարտելու հարցում, Հիսուսին սպանելու հարցում, բոլորը միավորվեցին եղբայր դառան։ Քրիստոսի դեմ միավորվեցին։ Աստված ուզում է, որ մենք բաժանվենք մեղքից, աշխարից, սատանայից, որպեսզի Քրիստոսին միավորվենք եւ Քրիստոսին միանալու միջոցով ամբողջ աշխարը խմորվի, միավորվի, դառնա Աստծո որդիներ եւ դուստրեր, բայց մարդիկ ճիշտ հակառակ արեցին, որ իրանք թշնամի էին, տարբեր այսպես կրոնական կուսակցություններ էին, տարբեր ուղղություններ էին, շարժումներ էին եւ այլն, բոլորը միավորվեցին Քրիստոսի դեմ։ Ընկեր դարձան, ասում այդ օրը Հերովդեսը Պիլատոսի հետ ընկերացան, բայց մինչև այդ կռված էին, ասում է։ Փարիսեցիները միավորվեցին, քահանապետերը, տպիրները, բոլորը, որ տարբեր կուսակցություններ էին իրար հետ պայքարում էին, Քրիստոսին սպանելուց հետո էլի պայքարեցին, իրար դեմ կռվեցին, բայց այդ հարցում միավորված էին, այդ հարցում միավորված էին։ Տեսնում ենք նաև այս բոլոր այս անհավատության համար ամեն տեսակի մարդիկ միավորվում են վատ բանի համար մեր, եւ մենք պետքա այս վատ օրինակից մեզ զերծ պահենք եւ մենք առանձնանանք այդպիսի մարդկանցից, բայց առանձնանանք հիշելով Աստծո ծրագիրը։ Մենք չպետք է մասնակցենք մութ խավար գործերին մարդկանց, մենք չպետք է միավորվենք այն մարդկանց հետ, որոնք Աստծո դեմ են դուրս գալի։ Մենք պետք է առանձնանանք դրանցից, բայց առանձնացումը ինքնանապատակ չի։ Մենք պետք է առանձնանանք, պետք է թույլ տանք, որ Տեր Աստվածը իր Սուրբ Հոգու միջոցով, երբ որ գնաց երկինք, մեզ բոլորիս կանչում է, ձգում է դեպի երկինք։ Մենք պետք է երկնքի քաղաքացիներ դառնանք, եթե չենք։ Իսկ եթե առանձնացել ենք եւ դարձել ենք երկնքի քաղաքացիներ, մենք պիտի թթխմորի նման, լույսի նման տարածենք այդ երկնքի քաղաքացիությունը, երկնքի թագավորությունը պիտի տարածենք մեր շրջապատում։ Ուրեմն այսօրվա քարոզի անունը դնում ենք ողբերգական ֆենոմեն կամ ցավալի իրավիճակ, երբ որ մարդիկ Աստծո ուզած ձևով, Աստծո հրամանով առանձնանում են, բայց Աստծո ծրագիրը չեն իրագործում, առանձնանում են, որպեսզի առանձնանան, թշնամանան մյուս եղբայր քույրերը, եւ թե առանձին վերցրած այս բաժանումները քրիստոնեական եկեղեցու, որ Հիսուս ասեց՝ միաբան կլինեք, ամբողջ աշխարհը ձեզ կճանաչի որպես իմ զավակներ, կհավատա ձեզ բան, բաժանված են, բաժանված, եւ քանի գնում ես բաժանումը խորանում է, թե նաեւ բաժանվում ենք մենք, մեն նույն եկեղեցու մեջ, նույն համայնքի մարդիկ են բաժանվում իրարից, տարբեր պատճառներից ելնելով։ Սա Աստծո ուզած բաժանումը չի, Աստված մեզ առանձնացնում է, որպեսզի մենք միավորվենք իր հետ եւ իր միջոցով ամբողջ աշխարհի հետ։ Նաեւ տեսնում ենք երկրորդ ողբերգությունը, որ մարդիկ միավորվում են, բայց ոչ Աստծո ուզած ձևով, միավորվում են ճիշտ Աստծո հակառակ, ճիշտ դուս են գալիս Աստծո ձեմ, ինչպես տեսանք այս օրինակը եւ շատ օրինակներ։ Ահա մեր երկիրը այսօր ծանր վիճակում է եւ չգիտեմ ինչեր կլինի, բայց մենք պետք է հիմա աղոթք անենք, որպեսզի Տեր Աստվածը ցրի ամբարտավանների խորհուրդը, որպեսզի Տեր Աստվածը սատանայի բոլոր այս կեղտոտ ծրագրերը փչացնի։ Եթե մարդիկ միավորվել են, ասում է, եթե սերնդես ձեռքի տան միավորվեն, պետք է չհաջողվեն։ Եթե մարդիկ միավորվել են Աստծո դեմ, թող Տեր Աստվածն էլ իրա դատը անի, իսկ մենք աղոթենք, մենք միավորվենք Աստծո հետ, միավորվենք Քրիստոսի հետ, միավորվենք իրար հետ, որպեսզի Աստծո ծրագիրը կատարվի, վերջապես կարողանանք աղ եւ լույս դառնալ ես մեր շրջապատի մեջ, սիրելի քույրերս եւ սիրելի եղբայրներս։ Տերը օրհնի բոլորիս, թող փառավորվի ամենասուրբ երորդությունը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։